Ուղղակի զուգադիպություն, ոչ ավել։ Մի տարի առաջ ԵԿՄ նախագահ աշխատող մարդը իր փայ ընտրության ժամանակ ընտրվել էր միաձայն, տղեն էլ քաղաքապետ էր։ Նորընտիր ԵԿՄ նախագահը ընտրվել է միաձայն, տղեն էլ քաղաքապետ է։ Փոփոխություններն ակնհայտ են, անխոս։ Միայն քույրը չի տեսնի էական, ո ինչ էական, ահռելի փոփոխություն։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Ռուբեն Մխիթարյանը։